1960 հինգին համաշխարհային մամուլը գրեց Արամ Խաչատրյանի մահվան մասին։ Աշխարհահռչակ կոմպոզիտորը Շվեյցարիա էր մեկնել որպես ջյուրի անդամ մասնակցելու միջազգային մրցույթի։ Շրջագայության ավարտին առողջական խնդիրներ առաջացան, նրան տեղափոխեցին հիվանդանոց, ինչն էլ կեղծ լուրի պատճառ դարձավ։ Մինչև թերթերը կհերքեին սխալ տեղեկությունը, հիվանդանոց է հասնում ճերմակ վարդերի փունջը, Չարլի Չապլիններ։ Այդ վարդերը իր հետ Արամ Խաչատրյանը տանում է Մոսկվա։ Եվ ասում են, մինչև որ այդ վարդերը իհարկե մի քիչ չորացված տարբերակով պահվում է իրենց տանը, մենք էլ ներկայացնում ենք, իհարկե սրանք հենց այդ նույն վարդերը չեն, բայց ներկայացնում ենք չորացված վարդեր։ Նախքան չարաբաստիկ լուրը կատակերգուն Խաչատրյանին հյուրընկալել էր իր առանձնատանը, ջերմ շփում էին ունեցել։ Խաչատրյանին պատմել էր, որ իր ամենասիրելի գործերից մեկը ջութակի համար կոնցերտ է։ Քսաներորդ դարի ամենահայտնի հայը Խաչատրյանին համաշխարհային հռչակ բերել են ոչ միայն մեկը մյուսից կատարյալ գործերը, այլև նրա անմիջականությունը։ Համերգային շրջագայությունից զատ հանդիպում և շփվում էր տարբեր ոլորտների հայտնիների հետ։ Նախորդային միության առաջին քաղաքացին էր, որ հանդիպել է Հռոմի 23-րդ պապի հետ։ Եթե չունենայինք Խաչատրյան, ինձ թվում է մենք լրիվ այլ ճանապարհով, մեր երաժշտարվեստը, դասական երաժշտությունը լրիվ այլ ճանապարհ կընտրեր, քանի որ նրանից հետո էր, որ սկիզբ դրվեց և զարգացավ դասական երաժշտությունը։ 1977-ի հոկտեմբերին Հավայան կղզիներում Խաչատրյանը բեմ բարձրացավ հենց այս հանդերձանքով։ Դա նրա վերջին համերգն էր։ Ֆրակի վրա ԽՍՀՄ աշխատանքի հերոսի կոչման աստղն է, օրիգինալը։ 1942-ին սոված և ցուրտ բերմում ծնվեց Գայանե բալետը, իսկ դրա սուսերով պարը նոր կյանք տվեց մարդկանց, ստիպեց հավատալ հաղթանակին և իրենք իրենց։ Կարճ ժամանակից եղավ Ստալինի հրամանը, Խաչատրյանին տալ առաջին աստիճանի պարգև և 100,000 ռուբլի պարգևավճար, կոմպոզիտորը գումարը փոխանցեց Պաշտպանության հիմնադրամին։ Աշխարհահռչակ հայ կոմպոզիտորը գրել է երաժշտական ստեղծագործություններ 25 կինոնկարի համար, այդ թվում նաև հայկական առաջին հնչյունային ֆիլմի երաժշտությունը։ Տունթանգարանի համար շատ կարևոր էին երկու հրատարակությունները, որոնք ընթացիկ տարում կարողացանք թե մեր գործընկերների, թե նաև նախարարության աջակցությամբ ավարտին հասցնել։ Դա ծավալուն անգլալեզու պատկերագրքի հրատարակություններ, անգլերեն լեզվով, նաև շատ կարևոր էր թանգարանի համար նամականու անգլերեն տարբերակի հրատարակությունը։ Հայկական առաջին բալետի, սիմֆոնիայի, կոնցերտի և ֆիլմի երաժշտության հեղինակի ու համաշխարհային դասականի ծրագիր նոտայագրումները 2013-ին գրանցվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողություն ծրագրի միջազգային ռեեստրում։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։